երկու շաբթի օրը վարդագույնը, որովհետև ես երկու շաբթի օրը գալիս եմ դպրոց։ Երկու շաբթին ինձ համար մանուշակագույնը, որովհետև կարող եմ տեսնել ընկերներիս։ Շաբաթ օրը դեղին է, որովհետև հանգստանում ենք։ Ուրբաթ օրը ինձ համար դեղին է, որովհետև իմ ծնունդն է ուրբաթ օրը։ Երեքշաբթին ինձ համար կարմիր օր է, որովհետև ես միշտ գնում եմ կարտեի։ Ինձ համար կիրակի օրը ոսկեգույն է, որովհետև այդ օրը ես գնում եմ այգի։ Ինձ համար չորեքշաբթին մոխրագույն է, որովհետև չոր է։ Հինգշաբթի օրը գունավոր է, որովհետև ուրախ է։ Կիրակի օրը իմ համար կապույտ է, որովհետև մենք խաղում ենք։ Շաբաթ օրը իմ համար կարմիր գույն է, որտեղ ես շաբաթ օրը երկու օր PlayStation-ում խաղում եմ։